Մոտարպես 40 օր է անցել ձեզ հետ կատարվածից, այսօր Facebook-յան ձեր էջում խոսում էիք հիասթափությունից, ընդհանրապես հիասթափությունից։ Շատ հետաքրքիր է ինչ է լինելու ձեր բոլոր նախագծերի հետ, հա, որոնք մինչև հիմա կային, դրանք շարունակվելու են։ Իհարկե, նախ ես ուզում եմ ներողություն խնդրել առաջինը, մեր, այսպես ասեմ, հերոսադիտողներից կամ ովքեր կդիտեն այս նյութը այս տեսքի համար, որ ակնոցով այսպես, քանի որ դեռ այդ կարերը դեպքիս հետո լավ չեմ, գեղեցիկ տես չի, այսինքն լավն էս կրասավ չի կեմ, էլի չեմ ուզում տենց երևում, այսպիսի տեսքով մի քիչ դրա համար ներողություն ակնոցով փակել եմ, ինչևից է։ Այո, դեպքը, ինչպես դուք նշեցիք, արդեն վթար է իմ 40 օրը լրացել է, բայց դե վթարից հետո ևս մեկ դեպք եղավ, որ հիվանդանոցից դուրս գրվելուց հետո մեկ շաբաթանց տանը ես նորից վատացա տարան հիվանդանոց, պարզվեց, որ էլի մեջ այդ կողոսկորը կոտրվել և ծակել է թոքը, և այլն բարդ պատմություններ, վիրահատություն արեցին, նորից պարկեցի, հետո ես արդեն 10-12 օրը դուրս եմ գրվել, տանեմ, դե բնականաբար դեռ չեմ կազմել, ցավեր կան, դեռ քայլելը դժվար է, բայց էլի փառք Աստծո, այդքանը կարճ ձևով այդ դեպքի մասին։ Ինչ է լինելու ձեր ծրագրի հետ այսօր։ Ծրագրեր, ուրեմն ասեմ ձեզ, դե բնականաբար կան տարբեր ծրագրեր, ես աշխատում եմ, աշխատել եմ նաև, և հուսով եմ, որ դեռ աշխատում եմ հեռուստատեսությունում և իհարկե թատրոնում, դե հիմա բոլոր ծրագրերը ոնց որ կանգնեցին այս դեպքի հետ կապված, քանի որ ես բացակայեցի, ներկայացում ունենք նոր, որը պետք է բեմադրել, հիմա կանգնել է, ինչ ևից է, սպասում են, որ ես մի փոքր ապաքինվեմ և գնամ փորձերի, ծրագրերի հեռուստատեսության առումով, դե իմ բոլոր ընկերները, գործընկերները վերջերս նկարահանվում է Երևան մեկ նախագծում, բախտի բերմամբ, թե ճակատագրի բերմամբ մենք ավարտեցինք նկարահանումները և դրանց հետո դեպքը պատահեց, այս դրա համար մենք լավ պարտանք, այսպես կիսած չի մնաց նկարահանումները, բայց ծրագրում մեր տղաները Գրիգոր Դանելյանը, Արմեն Պետրոսյանը, մեր ամբողջ խումբը, որոնց ես սիրում, շատ սիրում, շատ հարգում եմ, դեռ նրանց մասին խոսելու բաներ ունեմ, որ շատ ինձ օգնեցին այս պարագայում, դրանք անդրադառնանք դեռ։ Նրանք ունեն նոր ծրագրեր, որը պետք է երևի թե օգոստոսի վերջերում, ես լրիվ քաջ տեղյակ չեմ, ինչ պետք է արվի, գիտեմ, որ կա ունեն նոր նախագիծ, որի մեջ ես էլ կամ, եթե չեմ սխալվում, հուսով եմ մինչև օգոստոս ամիս, այսինքն կազդրված կլինեմ, հնարավոր կլինի, որ մասնակցեմ նորից նկարահանումներին, թատրոնում էլ գնամ ներկայացումներին։ Ինչ արեց Արմենիա հեռուստաընկերությունը ձեզ համար այս ընթացքում։ Ասեմ ձեզ, ես այսպես չեմ ուզում ընդհանրացնել, որպես Արմենիա հեռուստաընկերությունը, Արմենիա հեռուստաընկերությունը ես ունեմ իմ գործընկերներ, ես ինչպես ասեցի, ես ուզում եմ իմ այրոք հատուկ շնորհակալություն հայտնել օգտվելով առիթից իմ ընկերներին, Գրիգոր Դանելյանին հատուկ, Արմեն Պետրոսյանին, և էլի կան մարդիկ, նույնիսկ Ամերիկայի Միացյալ Նահանգներից, ես կներեք, որ անուններ ասեմ, երկու իմ շատ մտերիմ ազնվարություն, Վարդուհի Ակազարյանի, նրա ամուսնուն Գևորգ Բերբերյանի, Սարգիս Բերբերյանին, որոնք ում անունները ես տվեցի, այդ մարդիկ ինձ, ну, բացի, այսպես ասեմ, հոգեբանական օգնությունից ասելս, նաև ֆինանսապես օգնեցին, քանզի բոլորս էլ գիտենք այսօրվա դրությամբ հիվանդանոց ընկնելը Աստված չանի, ինչ մեծ-մեծ ծախսերի հետ է կապված, փառք Աստծո, այդ վիճակից դուրս եկանք, ես շնորհակալ եմ ձեզ բոլորիդ այդ օգնության համար, և մնացած իմ կոլեկտիվին էլ եմ շնորհակալ, ովքեր ինձ այցելեցին, հատուկ շնորհակալ եմ նաև Հենրիկ Մալյանի ավան թատրոնի կոլեկտիվին, նրա ղեկավար Նարինե Մալյանից, այո, նրանց ես նույնպես շատ սիրում եմ, նրանք իմ լավ կոլեկտիվ են, նրանք էլ ինձ ցուցաբերեցին ֆինանսական օգնություն, այսպես ասեմ, և նույնիսկ կինոկենտրոնի տնորենը, պարոն Գևորգ Գևորգյանցը, նրան եմ շնորհակալ, ինչևից է, ես իհարկե չեմ սիրում այսպես անուններ տալ, բայց առիթից օգտվելով ես ուզեցի դա ասել, շնորհակալ եմ բոլորից այդ օգնությունների համար։
Փաստորեն օգոստոսին արդեն նոր նախագծերում ձեզ կտեսնեն կստամենայինի։ Հուսանք, ես գիտեք, դեռ այս վիճակում ես ինքս չեմ կարողանում պատկերացնել, թե ես ինչպես եմ, թե ինչ կլինի, թե նախագծում ես կամ թե չէ, որովհետև քանի որ չեմ կարող դուրս գալ տնից, շփվել շատ ընկերներիս հետ, գործընկերներիս հետ, գիտեմ, որ կա։ Հետաքրքիր է, իշխանությունները աջակցություն ցուցաբերեցին դերասանին։ Իշխանությունները ցավոք սրտի չէի ասի, որ աջակցեցին, եթե դա կարելի աջակցություն համարել, այն որ ես ունեի այդ բանը, ստրախովկա, պետական ապահովագրություն, այսինքն այդ փաթեթի մեջ էի, պետականորեն աշխատող եմ թատրոնի, այդ թուղթը նաև այն փաստը, որ տղաս զին ծառայող է, այդ հիմա որ առաջին անգամ ինձ իբր գրանցեցին պետ պատվեր, որպես առաջինը, բայց երկրորդը արդեն չէ հիվանդանոցում։ Եթե դա կարելի աջակցություն համարել, համարենք, բայց ուրիշ չէի ասի, որ պետական ինչ-որ աջակցություն կար, աջակցությունը շատ է եղել հարազատներից, ընկերներից, գործընկերներից, մտերիմներից, դա է եղել աջակցությունը։ Սեպո, այսօր դուք խոսել եք հիասթափության մասին, ինչ հիասթափության մասին է խոսքը, դուք նշում եք, որ միշտ հայրենասերը եղել և անգամ ցուրտ և մութ տարիներին որևէ վարքյան չեք մտածել Հայաստանը լքելու մասին, ինչու կա այդ խորը հիասթափությունը։ Լավ, ասեմ ձեզ, նախ մինչ շարունակելը, թե ինչու եմ ես այդպես ասել, ասեմ, որ գիտեք, միգուցե լրատվամիջոցները, այսօր Facebook-յան այդ կայքային լրատվամիջոցները միգուցե մի փոքր ավելի չափազանցրած են ներկայացրել այդ հենց վերնագրելով, որ ես հայրենասիրություն եւ այլն այդպես ենց, այսպես խոսքերով ասել եմ, չէ, ես ընդամենը այսպես ասեմ, երբ այսօր գնացել էի այդ իմ մոտոցիկլետի գործով պետ ավտոտեսչություն, պարզապես ես գիտեք, անձնապես ոչ ոքի չեմ ցանկացել իրոք վիրավորել կամ ինչ-որ ոչ ոքի անձնապես չի, դա պարզապես վիրավորվել էի այն փաստից, որ դեպքը եղել է, ասենք վթարը եղել է, հարկաստու տուժողներ ուրիշ չեն եղել, ասենք ինչ-որ մի մեքենայի, որին ես հարված եմ, ես դա փոխատուցել եմ, ուրիշ բողոքողներ չեն եղել, ու հնասը հիմնական կրել եմ ես, կոտրվածքի հիվանդանոց եւ այլն, չեմ ուզում շատ մանրանալ կամ տպավորություն ստեղծի, որ ես լացում եմ, չէ, բացարձակ, իմ բալիկն էլ է ինձ հետ եղել, հարկաստու նա պրծել է ամեն ինչ, սակայն այդքանից հետո, այո, ընդունում եմ նաև իմ մեղքի բաժինը, ասեմ նաև այսպես, որ ամեն ճիշտ լինի, այդ տրանսպորտային միջոցը, որ ես վարել եմ, դա սկուտեր է, ոչ մոտոցիկլետ, եւ մինչ այսօր Հայաստանում դեռ այդպիսի խոսակցություն չի եղել, որ դրան հասնում է փաստաթուղթ եւ առողջական իրավունք, դեռ երկու ամիս առաջ էր, ինչ էր նոր Ռուսաստանում նույնիսկ պաշտոնավորներն եղա, որ դրանց սկսեն հետևել եւ նոր փաստաթղթեր տան, եւ դրա հիմա վրա այդպեսով ես դա վարել եմ, եւ մինչեւ այսօր ինձ ոչ մի պետ ավտոտեսուչ դեռ չի կանգնացել 3 տարվա ընթացքում կողքում ասելով, ասի տղա ջան, ուր է այդ համարները, այսինքն ես ումից որ գնել եմ, իմացել եմ, որ դա այդպես է, ինձ այդպես է ներկայացնում, որ դրան չի հասնում ոչ մի փաստաթուղթ, եւ կարող ես ասենք որպես հեծանիվ, մոտորով հեծանիվ վարել եւ այլն, բայց պարզվում է, ինձ ասացին, որ դա իբր հզոր տրանսպորտ է եւ այլն, դրան հասնում է վարորդական իրավունք, վարորդական իրավունք չունենալու համար առանց փաստաթղթի վարելու համար դու գանում ենք, եւ իհարկե իմ մեղքի բաժինը էլ ես չեմ հերքում, դա որ ես գարեջուր եմ խմած եղել այդ օրը, բայց այստեղից ին տանից դուրս եմ եկել եւ բարձրացել եմ ջրվեժ, այնտեղից բան պետք է վերցնեմ եւ գայինք, ինչևիցե ին վրդովմունքը ինչումն էր, վիրավորանք ավելի շուտ, որ մտածելով լավ, ասենք թե այդ ամեն ինչը եղել է, մի պահ լավ օրենք կա, հասկանում եմ, ընդունում եմ, բայց մի կողմ դնենք մարդկային այս բաներով էլի, խոսենք, միգուցե նաև մարդկային կողմեր կան, չէ, ասենք մարդը այդքան տուժվի, ջարդուխուրդ լինի, չգիտեմ, հիվանդանոց պարկի, այդքան ցավկաշ եւ այլն, ուրիշ ոչ մեկ չի տուժել, բողոք չկա, բայց դրանից հետո եւս մարդուն վարչական տուժի, այո, այդ մի ես հիմա ելել եմ կրկնում, չեմ ուզում ինչ-որ անպագորգը բարարացել, որ վա, գիտեք ինչ ին վիճակը վատ է, բան, հա, հիմա իրոք ես շատ մեծ ծախսեր, շատ մեծ պարտքեր եմ ունեցել այս ամեն ինչի հետ կապված, բայց փառք ասա, ոչինչ, հիմա պլյուս դրան էլ, որ մի հատ էլ այդքանից հետո տուգանք են օրինում, վիրավորված ես, ինչու համար, ասենք մի գուցե կարելի էր մի քիչ մեղմ էլ կամ մտնել մարդու դերության մեջ, այդ ամենից ելնելով մի քիչ վրդոված գրել եմ Facebook-ում, իհարկե վրդոված եմ եւ չեմ փոշմանել, որ գրել եմ, ամեն դեպքում եթե ես լինեի, այդպես չէի վարվի,
լավ օրենք չէ դա, էլի, չէի ասի։ Խախտումը խախտում է, եթե ասում եմ աստված չէ, մի հարա ասեմ մեկի մի բան լիներ, ես կընդունեի մեկ կասեի, բաժեկել, դու գանեք, բայց ոչինչ չի եղել, մի հատ պուճուր մոտոցիկլետը, որը կարիքից ելնելով դրանով գործի գնալու կամ ինչ-որ բանի գնալու, որ էկոնոմի չնի էլի, ծախսը քիչ է, դրանով ասենք ինչ-որ վթար է եղել, ես եմ տուժվել ու դեռ այդպիսի մի մեծ մոտոցիկլ չէ, որ դրան ես ինչ էր ասեմ, դրա պատճառով ինձ այդպես ուղանեցին վրթովեցի եւ ինչի ինչի արդյունք է, արդյոք մենք իսկապես օրինապաշտ երկրում ենք ապրում, դուք ունեք այդ զգացողությունը որպես դերասան, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի? Ոչ, դες պատասխանեմ, որ իհարկե օրինապաշտ չէ, այո, այսօր բادرությամբ քանի տարիներ անցնում են, այո, ինչ որ բաներ խստանում են, զգում ենք, որ ինչ որ միտով օրենքը սկսում ենք գործել, բայց ես համամիտ կլինեի, որ օրենքը գործել բոլորի համար, ոնց որ ասենք եվրոպական երկրներում, եթե ասում են ամրագոտին գծել է պետք, ուրեմն պետք է գծել։ Ես ինքս գծում եմ, միանշանակ նստում եմ մեքենայի մեջ որպես ուղևոր, նույնիսկ գծում եմ, եթե այդպես է, թող օրենքը բոլորին հասնի, բայց ինչու, եթե ինչ որ հիմա մի հատ իշխանավորի մեծ ինչ որ մի պաշտոնավորի դեպք լիներ, բնական այդ գործը հանգիստ կփակեին եւ չէր լինի, սովորական ժողովրդի վրա կարող են դա բարդել, դա է ասած, իհարկե հավասարություն չկա այդպիսի օրինակարգ եւ ճիշտ երկրում չենք ապրում, ցավոք սրտի։ Երբևէ մտածում եք արտագաղթի մասին? Քիչ առաջ հենց այդ թեման, որ դուք ասեցիք հայրենասերություն եւ այլն, թե ինչ է ես գրել, ես ասում եմ, երբեք ինձ չի ձգել Հայաստանից ինչ-որ միտեղ գնալ, ապրել, փոխել, ապրելով, որ ես միշտ այստեղ եմ ինձ լավ զգացել, երկու ոտքով, ինչպես ասում են, ամուր կանգնում ես քո հողի վրա, նույնիսկ դժվար տարիներին, հաղթահարելով, բոլորս էլ գիտենք, էլի, եկեք իրար չխափենք, այն որ ասում եմ, մի տնից ենք, մի հալից ենք, դժվար ժամանակներ ենք ապրել, ես կրիզիսային էս ամեն ինչը, որ եղավ, դժվար, հաղթահարել ենք, ապրել ենք, դե մենք ունիվերսալ ազգի, հայ ազգը, որ ասենք քարից հաց եք համում, որպես էլ սովոր ենք, այսինքն ես երբեք մտքովս չի անցել, այսօր այդ ինչ որ գրեցի, իրոք հիասթափություն ապրեցի, ասեցի ինչի լավ, ասենք եթե ես լինեի մի հանցագործ, մի վատ մարդ, ես չեմ ասում ես իդեալ եմ, չէ, բայց մի վատ մարդ լինեի, ինչ որ մի վատ ուրիշի արունը ուտելով, քրտինքը ուտելով, կամ ինչ որ մի վատ մասնագիտություն ունեի, որ վատություն եմ անում, ընդամենը իմ համեմատ մասնագիտությամբ արտիստ եմ, դերասան եմ, իմ աշխատանքն եմ անում, փորձում եմ ուրախացնել մարդկանց հնարավորինչով, այսինքն այդքանը անելով ստանում ես վատ պատասխան, հիասթափում ես, ասես ինչի է այսպես, էլի արդար չի ամեն դեպքում, դրա համար գրեցի, ասեցի արդեն այն աստիճանը ասել, որ իրոք ես չեմ ուզում ինձ համարել այստեղի քաղաքացի, ես էլի հայ եմ, էլի դրանով հպարտ եմ, դա թող ստացի, որ ես ինչ-որ բան եմ ասում, չէ, բայց արդեն մեր Հայաստանը մեր Հայաստանը չի, մեր հողն ու ջուրը մեղավոր չի դրանում իհարկե, կարգ ու կանոններն են մեղավոր, օրենքներն են մեղավոր, դարաշրջանը մեղավոր, որ այս ամեն ինչը փոխվեց, այսպես դարձավ։ Եվ մտածեցիք արդյոք մի վարքյան թողնել հեռանալու մասին? Եղել է, որ այս վերջի ժամանակները պատկերացրեք, արդեն մտածել եմ, որովհետև շատ-շատ բաներ են եղել, որ զգում ես, որ իրոք չես կարողանում դա անել, էլի, ասենք դու աշխատում ես, ձգտում ես, փակուղի է, փակուղի է ամեն ինչում, այո, այս վերջերս հիվանդանոցում պարկած էի, տղաս պետք է գար ինձ տեսնելու, չթույլատրեցին, ես նույնիսկ դիմում գրեցի, խնդրեցի, չթույլատրեցին, որ գա, ասենք, հա, նախարարին էի կամ միջապես, ոչ, ոչ, իհարկե նախարարին չէ, ոչ, դիմում զինվորական այդ բան զորամասին դիմում էի գրել, ասենի, որ այսինքն բավարար չէ այդ բանը, ես նա ասեցի, ինչ պետք է մեռած լինեի, որ գա այն ամբողջ, ինչևիցե ես չեմ մեղադրում կամ որևիցե մեկին, ապրում ենք այդպիսի երկրում, ծանոթ բարեկամի, ճիշտ է, փոփոխություններ կան, զգում ենք, որ մի քիչ սկսում է ընթացքում արդեն մի քիչ ավելի օրենքը գործել, փառք աստու թող գործի, թող բոլորի համար գործի, բոլորս էլ համաձայն կլինենք, ես ինքս առաջինը երկու ձեռքով կողմ կլինեմ, օրենք, ուրեմն օրենք բոլորի համար։ Սեպու, այ դուք նշեցիք, որ դուք ձեր համեստ աշխատանքն եք կատարում, փորձում եք, հա, ձեր ուժերի չափով ուրախացնել հանրությանը, այսօր այս իրականության մեջ ընդհանրապես հեշտ է մեզ ուրախացնել? Գիտեք, հեշտ ասելով, գիտեք, հարցը մի քիչ դժվար է, ինքը բազմակողմանից, որ գլոբալ հարց է, այսինքն այն աշխատանքը, որը ես անում եմ, իմ սիրած աշխատանքներից մեկն է, ասես, իմ մասնագիտականն է, դրանով ես ուրախանում եմ, էլի փառք ասա, որ կարողանում ենք
մեր երկրում, որտեղ ասենք արվեստի այդ մակարդակը չունի, ինչպես ասենք եվրոպական երկրներում, Հոլիվուդում կամ Ռուսաստանում եւ այլն, չխորանանք, կարողանում ենք գոնե մեր աշխատանքով աշխատել, անել հնարավորինս լավ, գոնե որ կարողանանք ինչ որ մի դրական կամ էմոցիա փոխանցել մեր հանդիսատեսին, հեռուստադիտողին, ճիշտ է, նաեւ ստանում ենք քննադատություններ շատ-շատ ժամանակ։ Ամենաշատ ինչն են քննադատում, լեզուն։ Լեզուն, լեքսիկոնը, ես դեմ չեմ, ես միշտ կողմ եմ եղել, որ թող լինեն այնպիսի հաղորդումներ, այնպիսի ֆիլմեր, որ ինչ-որ ուսուցողական լինի, հեվանի, հեվանի, բայց որ երբ որ դնում են, քննադատում են մեզ, որ ասում են քլնգում են, օրինակ ես վերջերս այդպես շատ խիստ քննադատվեց մեր Երևան մեկ նախագիծը, որը հումորային է, ես այդպես գիտեք, դա կյանքից վերցրած պահեր է, ինչ ենք տեսնում ենք դրսում, այդ կերպարները բոլորը կան, այդտեղ պետք չի այդպես խիստ քննադատել եւ այլն, եւ այլն։ Այդ քննադատողները ես միշտ ասել եմ, հարգելիներս, ինքներդ կարող եք բերեք մակարդակով ֆիլմեր նկարեք, մենք էլ մասնակցենք, նայենք։ Չեմ ուզում շեղվել թեմայից, դուք հարցրեցիք, հեշտ է։ Իհարկե, յուրաքանչյուր աշխատանք ունի իր դժվարությունները եւ հեշտությունները, լավը, վատ կողմերը, փորձում ենք անել, կան դժվարություններ, որը հաղթահարում են։ Ամենամարդ պետք է իր աշխատանքը անի, ինչքան էլ հնարավոր է, ճիշտ է, պրոֆեսիոնալ, այդպես եմ համարում ես։ Ինչ պիտի անի, հա, մեզանից յուրաքանչյուրը, որ ապրի այդ օրինապաշտ Հայաստանում, օրենքի Հայաստանում, արդյոք դերասանները, արվեստագետները չունեն իրենց մեղքի բաժին այստեղ, հա, տարիներ շարունակ մենք տեսել ենք, որ նրանք լռել են, հարմարվել են իշխանություններին, շատ հաճախ ընտրություններին երկել են, զվարճացրել են, հա, հանուն իշխանության թեկնածուի։ Նախ ասեմ ձեզ ձեր հարցի սկզբնական այդ հարցը, թե դուք ինչ ասացիք, ինչ պիտի անի։ Նախ, իհարկե, յուրաքանչյուր մարդ, յուրաքանչյուր քաղաքացի իր մեջ պետք է սահմանի այն հատկանիշները, որ լինի մարդկային, բարի, ճիշտ, հարգանք միմյանց հանդեպ, այսինքն մարդկային վերաբերմունք, բարձր արժեքներ, որ մենք բոլորս լինենք անձնավորություններ, անձիկ, ոչ թե ինչ-որ, այնպես ասեմ, մարդ են ուղղակի, անձ, լիչնեստ։ Անհատականություն, այո, անհատականություն, որը դա ես շատ բարձր եմ գնահատում, ամեն մարդ պետք է լինի անհատականություն եւ հարգվի դիմացինի կողմից, չէ՞ որ նա մարդ է, ունի զգացմունքներ, մտքեր, դա պետք է հարգվի։ Իսկ մնացա, եթե այդ ամենը լինի այդպես, պատկերացրեք, հավատացեք, մենք ավելի շատ լավ կապրենք, երբ որ մարդիկ ավելի սիրով իրար վերաբերվեն, սիրով, հարգանքով, այդ ատելությունը, այդ նախանձությունը հանեն իրար մեջից, այդ չարությունը, առաջինը դա է։ Երկրորդը, իհարկե, ցանկալի չէ, որ արտիստը, դերասանը իր աշխատանքը կատարի ուրիշ տեղ։ Արտիստը, երգիչը, դերասանը, արտիստը պետք է իր գործանի բեմի վրա, էկրանի վրա, բայց ցավոք սրտի ես ասում եմ, մենք ապրում ենք այնպիսի երկրում, որ շատ-շատ դերասաններ, օրինակ, կարիքից ելնելով գնում են ինչ-որ հարսանիք են վարում, օրինակ, ինչ-որ միջոցառում են անցկացնում, գումար վաստակելու առումով, ես բնականաբար չեմ մեղադրում այդ մարդկանց, ցանկալի է, որ չանեն, ցանկալի է, բայց չես մեղադրում, որովհետև մարդիկ չունեն հնարավորություն աշխատելով միայն, ասենք, նկարահանվելով կամ թատրոնում կարողանան պահել իրենց ընտանիքը եւ այնքան գումար վաստակել, որ կարողանան գոնե, այնպես ասեմ, մարդավայել ապրել, ստիպված գնում են, իսկ ինչ վերաբերում է այդ, որ դուք ասում եք, որ գնում են, այո, ասենք, իշխանությունների համար, ինչ-որ միջոցառում էր լինում, երկում են կամ, դա էլ չեմ մեղադրում, նախ իշխանությունը ամեն ինչ ամեն դեպքում իշխանության ձեռքն է ի վերջո, նաեւ կարող է պարտադրել այդ մարդկանց, եթե չէ, հնարավոր է գումար առաջարկեն, ես չգիտեմ, ճիշտ ասած ինքս չեմ մասնակցել երբեք նման այդպիսի միջոցառումների, կառավարական, եթե չեմ սխալվում, այո, չեմ մասնակցել, բայց միգուցե այնտեղ էլ է նույնպես գումար վճարում եւ դերասանները կամ էքշները գնում են այնտեղ կարիքից ելնելով, միգուցե կամ մարդիկ, որոնք ուզում են դա անեն, դա չգիտեմ արդեն։ Ինքս ես անկեղծ ասեմ, չէի անի դա, եթե իհարկե ինչ-որ պարտադրողական բան չլիներ կառավարության կողմից, որ պիտի գնաս ու վերջ, էլի։ Ինքս պարտադրեին կգնայեք։ Եթե պարտադրեին, ես կփորձեի չգնալ, կփորձեի չգնալ, երևի չէի գնա։ Իսկ եթե դա լիներ զուտ ինչ-որ բարեգործող, էլի լիներ կառավարական այդ բանը, բայց եթե ինչ-որ միջոցառում եք, որը բարեգործական, ինչ-որ ժողովրդի համար, համերգ եւ այլն, դա ուրիշ բան, կգնայի։ Բայց որը որ քաղաքական, ինչ են ասում, սվերայի ենթատեքստ է կրում, չէի ցանկանա գնալ եւ երևի թե չէի գնալ։